Շվեյցարական տոհմական այս կովերն այսօր մեկնարկած Armenia Expo 10-րդ ցուցահանդես-ֆորումին բոլորի ուշադրության կենտրոնում են։ Մենք կարևորում ենք այս միջոցառումը, քանի որ դրա շնորհիվ մենք նաև գնահատում ենք բիզնես միջավայրը Հայաստանի Հանրապետությունում, բացահայտում ենք մեզ համար հետաքրքրությունները, որոնք ներդրողները դրսևորում են Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Դուք լսում եք տոհմական շվեյցարական ծլիկի ոռնոցը, որը նաև ներդրում է Հայաստան այդ ոլորտը զարգացնելու։ Հայ արտադրողները ցուցահանդեսին եկել են ոչ միայն իրենց արտադրանքներով, այլև ներկայացրին ոլորտում առկա խնդիրները։ Ուրեմն Մեգերյան ընկերությունը 2000 թվականից արտադրում է Հայաստանի Հանրապետությունում ձեռագործ գրել։ Հիմա շատ քիչ է ծավալը, բայց նորից էլի միտումը կա, ավելանում է, կախված համաշխարհային ճգնաժամի հետ կապված, որտեղ գորգը ինքը թանգվան է ձեռագործ գորգը։ Այս տարի Armenia Expo-ին մասնակցում է ավելի քան 240 ընկերություն Հայաստանից և արտերկրից։